Είναι λάμα, αλλά γράψω ζάγκη του Άρνεκ, τα μέρια. Λάφ τα μέρια να σε έμψαν, μες, πάρε λέω, σε σπαλά τα μέρια, τα μέρια. Σε πάρε λέει, λάφ. Αρκίν. Βάνσα, αρκίν, Այս մասը դեռ պետք է սարքեն, կառուցեն, ըստ էլ նոր շենքեր պետք է լինեն։ Այն նրանքս, այսինքն տներ, բնակներ են լինելու։ Իր 10 տարի հետո, հա։ Մեզ շատ ասեցին։ Այս փողոցը պաշտորեն կոչվում է Վերին Անտարային։ Պենք սարել անջի ասում չգիտա։ Ու այսենց Վերինա էլի, ալան այդ Վերինա թե մերկինա։ Այսենց շենքեր են սարքեր։ Այս ես կողմից։ Ինդելի մանումենտ։ In the sands. Baby, you saw some pictures. Let me pass. What is it? Պատմում դա դուք ծավալի բազը։ Էսի։ Մի բաշտյանը ընդհանրենք առաջին կամիգով։ Այսինքն միանում է այս մի բաշտյան։ Բավականին ինստրումալը գործ ունեմ ասը անելու Այս պարկի Ոնց ասում չի դարնամ էլի չի դարնամ Ելիկը դարնամ սեպականատերերի մեկնաներն է, կամ պրարատների, կամ չի գիտան, ոտոսկոց ես հազել, այս շենք մասիրոն, ենանք լարդել, ոտի տեսնակարենք, բատկը չի։ Սերի շենքերը լավ են, սիրում են, Ավա որ գոն է մի կիչ բաց գույնի մեջա։ Ես մի շենքը ընկանել սիրին չի, բայց դե գոնը սպիտակը, առավելություն է նա, որ սպիտակը աստեղ այս ենց պետք է էլ մի խանութներ երևի։ Ու այս ելավ ուզգալի շատ սիրին սարկացա։ Բալկոններով և այլն Դա պրոյեկտա ինստելումա, մեծ դեռ մարդ չի ապրում, դե ինչեր այլ նրում, ինչեր բամերակրացին, ինչ տեսնում, էլի այս ենք միատ տեսարան անենք բեդի այես շենքը, բաշնի բլիզնիցի մոշնտակ նասվեց, մոշնտակ այուզում,
bir biraz var bunlar. Anten tanıma dedi. Monument ha. İşte devamlı tutar içeri. Bunu hiç ayşenge. Սիկարային մի քիչ ավելի սիրում սարքեին երևացող տեղա սենց փողոցների վրա պետք է սիրում շենքեր սարքեին եսի տակ սիրում եսպիս սովետի վախ չես կարա եսի ոչ ինչ եսի վատը չի եսի լավնա առա դե ճարծարապետներ եթե ուզում եք որ սարքումները առնեք դոնայնենց Բանը մշակի գոնե հետո սիրում նայ եւ հայանի օրինակ շատ սիրում է։ Գույնավորը նարը թե գույներն ասել ստենց երևում։ Դեղի նոր կարմիր։ Ու էս էլ վատը չի։ Սակեն ամամ դեպ թե չի դենամ մեկը կոշար։ Ու մարը չկա։ Սիրում եմ աշխարհը։ Ստանս եմ սիրում։ Մարդը նարը ֆանտան կլինի։ Ու քլա բայց մարդը չի։ Ես կողմից այս եմ տեսքում ես շենքը։ Ու այս տեպի վերևի է մաստա, չգիտեմ ապրողա թե շինարար, արդեն շինանյութ, Full ամեն ինչտան համար Full house Full մի դոմ Հայք սկազար Այն մի լավն է իսկական Ես էլ լավ կիչ Մի կիչ կանձիցանյատներն եմ երկեր տեսկությում Միչ Հավել եմ ուրիշ բան մտացել ես կանձիցանյատները Հացել եմ Նայուղ Ենեն մոնումենտի են փլաշարկենա։ Մոնումենտ ասել եմ բան դեպի Կասկադ բանով։ Երի բարսանը միատելու տեսնա կարեն ու դեռ։ Այսի լավնա։ Կաղացումը լավնա։ Ձևը սիրունա էլի։ Մալկոնն էլ լավ տակի այս։ Սեր խարևներ են լավ։ Այսպես։ Տեսքունի Ասել այս ենք սպիտակի լուրջ Ուեն ապակին ոսկի պատա ոսկի շուկաններ են հիմա ամբողջ է եստ ապակի ես Սարքում Ուտակ սպիրա Ես ենք ինգացել եմ չգինամ, այս ոսկի շուկան սարքում են ես ապակիներով Куда подняться? Туда или туда? Вот в чем вопрос. Быть или не быть? Сейчас должна увидеть он. Вот он Тангаран еревел, если бы сказали осел. Если бы я сарана, то есть мы дай бы тайс, это у мамы. Если бы пока кетка мне, Հավա կամատնի սարք են վերջը։ Ես են շենքնա, որ դեմից լավնի, բայց հետևից այս ենք պես կունի։ Չի գիտեմ չի, մի տոյա։ Հաճապ միստիտ։ Երևան ստումանի, երնի են ստումանի, սմուտը։ Там гора Арарат должна быть находиться и находится. Уже любуются этой горой. Такой есть. Дерево сад. Осталось там ног, ног мараш, ивами, ивами. Еще с компартаном не пиздево. А это котлован. Здесь тоже будет.
много нового. Строят и никак не достроят. Но обещали, как говорится. Он улетел, но обещал вернуться. Мятес. А вот тест мы ударим. Она еще так вот. Михаил Тарья из Вичакна. Чего-то вот совет, бач. Ага, гимна. Այն կողմը լցած կուկուռուզն է, քանդին ինչ-որ հանք գտան ու որոշին բան չսարկել, քանի որ այդ հանքից կարելի է լավ փող քերել, ու սկսեն քերել, էլի, որոնք ինչ են լավանում, քերում են, ինչքան նա Երևան, դիտեի մեծ արդ, լավ ունենք, քերելի սնպարիք, ես Երևը, Че? Возрождение Армении. Как вот это зернышко, которое стало вот таким. Сенс Тесаран. Деби. Эмья на комитасна. Ой, не шенкересен. Կարենք մորդիկացենք, երկի կարենք, լավ անայվոն, բայց չի, այն շուկայի հետևի շենքերն են ենի դեպի զեյթուն, ընդե հաղսանակի այգինա, Մաչ Արմենիա, Սմիջոն վրուկախ, ինչ ասում, Асма никто не пройдет. О, айспес. Стей яркий лавтега. Стех Варян Амара, бойца Амара Шачек. Фарфаран, Денанг. О, такой вид еще есть. Отсюда. А это не то. Надо приблизиться. Я по этим ступенькам прошел снизу. Так. Да. Не покраюсь ты сарананинг. Вери на антарейна, спеша сосели. Стефая скарки дана. На улице нагнал. Вот такой домик. Вот так там строение приблизительно. Амали Раеву Матыча. Я сам не вижу. Нет, отсюда я вижу. Сюда где он не видит. Вот там где-то. Thank you.